ՀԱՊ կարգորս նախարարների խորհրդի նիստը հյուրընկալել է Հայաստանի նախագահի նստավարը, Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի և Տաջիկստանի արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարները, նաև ՀԱՊ գլխավոր քարտուղարը Երևանում են հայ գործընկերոջ հետ քննարկելու միջազգային և տարածաշրջանային անվտանգությանը վերաբերող հարցեր։ Արտգործնախարարների ժամանման ընթացքում Բաղրամյան 26-ում տիրող լռությունը խախտում են ընդամենը մի քանի մետր հեռավորության վրա հավաքված ոստիկանական պատնեշի այն կողմում գտնվող ընդդիմադիրների Նիկոլ Հերացիր վանկարկումները։ Նախագահի նստավայրի մուտքի մոտ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղարին և արտգործնախարարներին դիմավորում է Արարատ Միրզոյանը։ Սերգեյ Լավրովը մի փոքր ուշացումով ժամանում է վերջինը, համատեղ լուսանկար և փակ դռների հետևում մեկնարկում է նեղ կազմով նիստը։ Ծրագրված 40 րոպեի փոխարեն այնտեղում է ավելի քան 1 ժամ, ինչի պատճառով փոփոխվում է օրակարգը։ Ընդլայնված կազմով նիստը սկսելու փոխարեն ՀԱՊ երկրների արտգործնախարարները տեղավորվում են մեկ մեքենայի մեջ և ուղևորվում կառավարություն, որտեղ նրանց ըստ ծրագրված ժամի սպասում էր վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Անցուդարձին լրագրողները հետևում են նախագահի նստավայրի Բաքում տեղադրված վրաններից։ Փաշինյանը նախարարների հետ զրույցում հայտնել է, որ Հայաստանը շահագրգիր է տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակմամբ և բոլոր ճանապարհները, որոնք պետք է բացվեն, գործելու են այն երկրների ինքնիշխանության ներքո, որոնց տարածքով անցնում են։ Վարչապետի խոսքով միջանցքային տրամաբանություն չի կարող լինել, իսկ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման համատեքստում Փաշինյանն առանցքային է համարում կարգավիճակի հարցը։ ՕԴԿԲ-ը является одним из важнейших факторов ՀԱՊԿ-ը մեր երկրների անվտանգության ապահովման ոլորտում կարևորագույն գործոններից է եւ պետք է ցավով նշեմ, որ մեր կազմակերպության պատասխանատվության գոտում իրավիճակն այդքան էլ կայուն չէ։ Այս համատեքստում կարծում եմ պետք է սերտ համագործակցել, փոխանակվել տեղեկատվությամբ իրավիճակի գնահատականներով։ Ճգնաժամային իրավիճակների կանխարգելման եւ կառավարման համար նախատեսված մեխանիզմներն անհրաժեշտ պահին գործարկելու համար։ Բաղրամյան 26 վերադառնալուն պես մեկնարկում է ընդլայնված կազմով նիստը։ Իր ելույթում Հայաստանի արտգործնախարարը նշում է, թե ակնհայտ է, որ ՀԱՊԿ-ի անհրաժեշտությունը որպես անվտանգության դոնոր աճելու է եւ դուրս գալու եվրասիական տարածաշրջանի սահմաններից։ Очевидно, что потребность в ОДКБ как в доноре безопасности постепенно будет возрастать и выйдет за изначально очерченные нами рамки евразийского региона. Նախարարները ստորագրում են փաստաթղթեր, ընդունում համատեղ հայտարարություն, որում խորը մտահոգություն են հայտնում միջազգային անվտանգության համակարգի շարունակվող դեգրադացիայի կապակցությամբ։ ՀԱՊԿ-ի անդամ երկրները կոչ են անում կառուցել աշխարհ զերծ պատերազմներից և հակամարտություններից, բռնություններից և ճնշումներից, համակողմանի հավասար փոխշահավետ համագործակցության զարգացման և համապարփակ կայուն ու համագործակցային անվտանգության հասնելու համար, հաշվի առնելով բոլոր պետությունների և ժողովուրդների շահերը։ Նիստի արդյունքներն ամփոփում են Հայաստանի արտգործնախարարն ու ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը։ Արարատ Միրզոյանը պատմում է, անդրադարձել են ՀԱՊԿ ճգնաժամային արձագանքման մեխանիզմների կատարելագործմանը, ինչը ՀԱՊԿ-ում Հայաստանի նախագահության առաջնահերթություններից է։ Ինվարի օրգանիզացիա своевременно отреагировала на события в Казахстане։ Հունվարին կազմակերպությունը ժամանակին արձագանքեց Ղազախստանում տեղի ունեցող իրադարձություններին, սակայն մինչ այժմ բաց է մնում 2021 թվականի մայիսից Հայաստանի ինքնիշխան տարածք ադրբեջանական զորքերի ներխուժման հարցը։ Первый опыт практически, который мы получили в ходе миротворческой операции в Казахстане։ Ըստ էության, մեր առաջին փորձը ձեռք բերեցին Ղազախստանում իրականացված խաղաղապահ գործողության ընթացքում, երբ գործարկվեց մեր ճգնաժամային արձագանքման համակարգը։ Դա լավ հիմք դարձավ գործնեության այս ոլորտը կատարելագործելու հետագա քայլերի համար։ Ստանիսլավ Զասը նշում է, որ հավաքական անվտանգության բոլոր երեք ուղղություններով էլ իրավիճակը իրապես բարդ է, նկատի ունենալով Կովկասյան, Կենտրոնասիական և Արևելաեվրոպական տարածաշրջանները։ Վերջինում ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի պնդմամբ իրադրությունը գնալով վատթարանում է։ Ռուս-Ուկրաինական պատերազմի արդեն 107-րդ օրն է։ Ռուս լրագրողների հետ ճեպազորությամբ Ռուսաստանի արտգործնախարարը հայտնում է, որ առաջին անգամ ՀԱՊԿ-ի շրջանակում ամրագրվել է անվտանգության անբաժանելիության սկզբունքը, երբ ոչ մի երկիր չի ամրապնդի իր անվտանգությունը ցանկացած այլ երկրի անվտանգության հաշվին։ Երբեք չենք խոսել ՀԱՊԿ-ի առաջատար դերի մասին։ Միշտ շեշտել ենք ԵԱԿ-ի այն որոշումներին մեր հավատարմությունը, որոնք ազդարարել են Եվրատլանտյան տարածաշրջանում գերիշխող դիրքի հավակնելու ցանկացած երկրի և կազմակերպության փորձերի անդուլ
ընդհատելությունը, ինչով ակտիվ զբաղվում է ՆԱՏՕ-ն։ Ոստի հապկը հանդես է գալիս որպես, եթե կուզեք, հավասարակշռվող գործոն, այն գործողությունների համար, որոնք որպես կանոն ապօրինի կերպով ձեռնարկում է Հյուսիսատլանտյան Դաշինքը։ Վերջում շրջանառության մեջ դրվեց հապկում Հայաստանի նախագահությանը նվիրված փոստային նամականիշ։ Հապ կարգործնախարարների հաջորդ նիստը կանցկացվի նորից Երևանում, այս տարվա արդեն 4-րդ եռամսյակում։ Մարինե Մելիքսեթյան, Հայկ Սուքեյան, Երկիրն այսօր։